Cameron Yadidin այսօր ճանաչված է որպես լավագույն մարմնական վնասվածքների personal injury փաստաբան։ Գիտեմ, շատերն են ասում, որ լավագույնն են, բայց նա տարբերվում է իր 20 տարվա փորձառությամբ որպես հմուտ personal injury մասնագետ։ Դա ապացուցել է 10,000-ից ավել իր հաղթանակներով։ Եվ մի փաստաբան, որը կպայքարի ձեզ և ձեր ընտանիքի շահերի համար։ Իզուր չէ, որ նրան անվանել են 2015 թվի Միացյալ Նահանգների լավագույն փաստաբաններից մեկը։ Վստահեք լավագույնին, միայն Cameron Yadidi. Cameron Yadidi, 818-999-9999.